ցանկացած ձեռքբերում, ցանկացած հաջողություն ակամայից ինքը իր մեջ դժվարություններ ունենում է։ Բայց երբ որ հետադարձ հայացք ես նետում, այդ ժամանակ արդյոք թե մտածում ես, որ ամեն ինչ շատ հեշտ է ու հանգիստ է եղել, բայց այն process-ը, այն փուլը, որի ժամանակահատվածում դու արդեն սկսում ես ներգրավել եւ որոշակի հաջողության պիտի հասնես, կախված կարևորությունից, չգիտեմ, զբաղեցրած պաշտոնի պատասխանատու լինելուց յուրաքանչյուրը իր չափաբաժնով ուղեկցում է որոշակի դժվարություններով։ Երբ որ իրավաբանական կլինիկայում եմ եղել եմ ընդամենը 4-րդ կուրս եւ բնականաբար այն ժամանակվա համար ինքը ունեցել է որոշակի դժվարություններ, առավել եւս երբ որ իրավաբանական հանրույթ ինտեգրվելու, իրավաբանական աշխարհ մտնելու հետ կապված հարց կար եւ դու պիտի կարողանայիր քո գործողություններով այնպես անել, որպեսզի ընդունվեր եւ ընկալվեր այդ համայնքի ու հանրույթի կողմից եւ իհարկե արդեն ինքներդ ասեցիք ծանոթ եք կենսագրական անցյալից շատ բազմաբևեռ եւ այսպես խայտաբղետ միջավայրերում եմ աշխատել ու եկել հասել մի կետի, որտեղ որպես վերաքննիչ վարչական դատարանի դատավորի ներկայումս նաեւ միաժամանակ զբաղեցնում եմ դատարանի նախագահի պաշտոնը, թե հետագայում որտեղ էլի կարող եմ ես հայտնվել, վստահ եմ, որ ցանկացած միջավայրում էլ միևնույն է ոչինչ հենց այնպես եւ հեշտությամբ մարդկանց չի տրվում։ Առնվազն Հայաստանի Նորանկախ Հանրապետության միակ, եթե ընդունենք Հայաստանի Հանրապետությունում իշխանությունների տարանջատման սկզբունքի ֆոնի հիման վրա 98 թվականից դատաիրավական բարեփոխումներ եւ նշանակվել են դատավորներ, որտեղ նախինում ժող դատավորներ են կոչվում եւ դրանց նշանակման կարգն այլ էր։ Ես չեմ հիշում այլ փոքրամասնության ներկայացուցիչ եւ ինչպես ազգային ժողովում առաջին անգամ պատմության մեջ որպես ազգային փոքրամասնության ներկայացուցիչ падգամավոր է, այնպես էլ դատական համակարգում, դատական իշխանության համակարգում դեռևս միայն ես եմ Առաջինը ես եմ եղել եւ շարունակում եմ դեռ մնալ, հուսով, որ հենց ազգային փոքրամասնության ներկայացուցիչները պիտի խթանեն իրենց համար, իրենց կրթական եւ անցած ճանապարհով, ինչու՞ չէ գալ համալրել դատավորների շարքերը, որտեղ որ հավատացեք, որևէ տեսակի, այսպես ընդգծված եւ ոչ ընդգծված տարբերություն պարզապես չի լինում։ Եվ իմ գործընկերների մոտ, նույնիսկ իմ դատավոր գործընկերների մոտ չկա որևէ այսպես մոտեցում կամ վերաբերմունք, որով պիտի առանձնանա։ Ասեմ ավելի, որ ես ոչ միայն դատական իշխանության համակարգում որպես այդ համայնքը ներկայացնող դատավոր եմ, այլ դատական իշխանության համակարգում ունեցել եմ նաեւ առաջխաղացում եւ ներկայումս զբաղեցնում դատարանի նախագահի պաշտոնը։ Իսկ սրանք ամբողջը վկայում են այն մասին, որ խոչընդոտներ չեն կարող լինել, եթե դու հավուր պատշաճի համապատասխանում ես բոլոր չափանիշներին։ Ընդ որում ասեմ ձեզ, որ ազգային փոքրամասնությունների երկրի հասարակական կյանքի ներգրավելը բարձրացնում է պետության, տվյալ պարագայում Հայաստանի Հանրապետության վարկը միջազգային տարբեր հարթակներում եւ Հայաստանի Հանրապետությունը հանգիստ կարող է ցանկացած տեղ այսպես հպարտորեն ասել, որ մեզ մոտ բարձրաստիճան պաշտոնատար անձինք հանդիսանում են ոչ միայն ազգությամբ հայերը, այլ նաեւ ազգային փոքրամասնությունները։ Որպես դատավորի գործերի քննության տրամաբանությունը եւ դրանցում ձեռք բերված այսպես զգացողությունը բավարարվածությամբ նման է ծովի ալիքին, երբ որ մի ալիքը գալիս անցնում է եւ ու հետեւից եկավ մյուս ալիքը, սկսում է փակել նախորդ ալիքը, որտեղ այն նախորդ ալիքը չի լինում։ Նույնը գործերի առումով քեզ թվում է, որ այդ ինչ օրվա գործը տպավորիչ է, չգիտեմ, շատ լավն է, բայց ընդհանրապես 10 օր հետո այլ ավելի մի նոր հետաքրքիր գործի ես դու հանդիպում ու գործը քննում, անկեղծ ինձ համար որոշակի այսպես ոչ դրական պոզիտիվ ազդեցություն ընտանեկան բռնության վեճերն են եղել, երբ որ տեսնում ես, որ մի չնչին առիթից
այն վերացում է ընդհանուր բռնություն գործադրելու, ընտանեկան որոշակի խնդիրներ առաջացնելու եւ ըստ այդմ նաեւ ոստիկանության աշխատակիցների կողմից անհետաձգելի միջամտության միջոցներ ձեռնարկելու արդյունք։ Հետաքրքիր վեճեր ենք ունեցել, երբ որ իհարկե գիտեք, որ վարչական արդարադատությունն իրենց ենթադրում է պարտադիր պիտի մյուս կողմը պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինը լինի եւ տպավորվում են երբեմն այն գործերը, երբ որ քաղաքացիները հուսահատությամբ գալիս են դատարան, երբեմն ունենալով թերահավատություն, որ միգուցե այստեղ էլ իրենց ակնկալվողը կամ իրենց իրավունքները չի պաշտպանվելու, բայց զարմանալիորեն այլ զգացողություններ ունեն, երբ որ դատարանի կողմից կայացվում են դատական ակտեր, որոնք հենց իրենց ենթադրյալ խախտված իրավունքներին են վերաբերվում։ Գիտեք, արդարադատության եւ արդարության հետ կապված զուգահեռներ են երբեմն անցկացվում, բայց իմ կարծիքով միշտ չէ, որ արդարադատությունը բերում է արդարության եւ միշտ չէ, որ արդարությունը նույնացվում է արդարադատության հետ։ Ինչու՞։ Որովհետեւ երբեմն կան իրավիճակներ, որտեղ որ գործող իրավակարգավորումները, գործող օրենսդրությունը քեզ այլ բան, քան այդպիսի դատական ակտ կայացնել թույլ չի տալիս։ Դա արդարադատություն է, որովհետև դու իրականացնում ես գործող օրենքների եւ այլնի վրա։ Բայց դու ունենում ես երբեմն ներքուստ զգացողություն, որ թեև դու արդարադատություն իրականացնեցիր, բայց դա այդքան էլ արդար չի։ Որով իսկ արդար չլինելը, այսպես շաքերտներով ասած, կամ դրան չհասնելը, դա գործող օրենքների արդեն մշակվածության աստիճանն է կամ որակյալ իրավական ակտեր ու օրենսդրական համակարգ ունենալը։ Ինչու, որտեվ կլինի դա վարչական արդարադատության, քրեական արդարադատության, ցանկացած միջավայրում կան հարցեր, որոնք որ դու առօրյա ընկալմամբ գտնում ես, որ ճիշտը սա է, ճիշտը արդարության տրամաբանության, բայց արդարադատության տրամաբանության մեջ ճիշտը օրենքների ճիշտ կիրառումը եւ եղած ապացույցները պատշաճ գնահատելն։ Եթե քո քննած գործում կամ որևէ առհասարակ բանում իրավահարաբերություններում ապացույցները բավարար ենթադրենք, պակասում են կամ բավարար չեն, իսկ միայն դրանց առկայության դեպքում դու կարող ես գնահատել։ Հետևաբար դու կարող ես բախվել արդարացության եւ արդարադատության հարցին։ Շատ ավելի վերջին ժամանակների այսպես հիշարժան օրինակ, երբ որ ժամանակին երկու քաղաքացիներ բանավոր կերպով ձեռք են բերել պայմանավորվածություն սովետական միությունից դեռևս, վճարել են որոշակի գումար հետագայում այդ տարածքը, որպեսզի պիտի մնա այդ քաղաքացում, եկել էր մի պահ, երբ որ նախին իրական սկզբնական սեփականատերը հրաժարվում էր այդ մտքից եւ համաձայնություն տալուց, որպեսզի ինքը իր բանավոր կերպով ձեռք բերված գույքը սեփականացնելու եւ հարցը եկել հասել էր դատարան։ Հիմա ներքին համոզմամբ կամ առհասարակ լսելով կողմերին տեսնում ես, որ արդար չի, որ քաղաքացին եթե գումար է վճարել, հետևաբար գույքը պիտի իրեն տրվի։ Բայց ապացույցները քանի դեռ չկան, դու արդեն պիտի գնահատես, իրականում ինքը գումարը տվել էր եւ առաջնային սեփականատերը պիտի համաձայնություն տա, թե որտեղ մյուս կողմն էլ առաջնային սեփականատերն ասում է իրան ես բնակարանը վարձակալությամբ եմ տվել։ Գիտեք, այս զգացողությունները կան, բայց հասարակության համար, այո, հացի պես անհրաժեշտ է արդարությունը։ Արդարության հասնելը, որ թեև այս ամբողջ իմ դատողությունների համատեքստում ասեմ ձեզ, որ առավելապես պիտի արդարությունը, արդարադատությունը համընկնեն։ Որտեղ արդարադատությունը արդարություն է եւ հակառակը։
պիտի գրպանները բաց չլինեն։ Ասում է, որ քանի որ դատավորը պիտի լինի արդարացու ֆեմինայի աչքերը փակ, պիտի գրպանները փակ լինի։ Որ գրպանը դու պիտի արդարացություն իրականացնես, ոչ թե գրպանը բաց լինի։ Ու ինքը նկարագիր ունի, չի կարող այլ բան լինի։ Առաջին ակցիանի դատարանին է, օրինակ, վարատնիկը ուրիշ ձև է, վերաքննիչինը ուրիշ է, վճռաբեկինը լրիվ վիլյորից կարմիր գույնի բանն է։ Ու դա կյանքի ձեռքբերումներից մեկը, երբ որ բոլոր ակցիաներին դու կարողանում ես ունենաս ու գրես, էլի։ Ունենք տաղանդավոր երիտասարդներ, երբեմն նկատում եմ, երբեմն հանդիպում եմ ու բոլոր մեր խելացի, կրթված երիտասարդներին անգամ հայտնել եմ իմ պատրաստակամությունը, եթե ես ինչ-որ որևէ բանով կարող եմ դերակատարություն ունենալ ձեր կրթական, կրթության որակը կամ առհասարակ կրթության բնագավառում հաջողություններ ունենալու, ես միշտ պատրաստակամ եմ եւ այո, պիտի մենք մեր երիտասարդներին խրախուսենք։ Մեր երիտասարդները պիտի կարողանան իրենց համար համեմատելու բան ունենան կամ որպես օրինակելի երևույթ կամ անձ պիտի ունենան, որպեսզի կարողանան դրանով ներշնչելով իրենք էլ իրենց համար իրենց այսպես աշխարհը ստեղծել, բայց այդուհանդերձ վարչական ուսումնական հաստատությունների ընդ որում հետաքրքիր է, որ վերջին տարիներին գրեթե բոլոր մասնագիտություններով։ Մի ժամանակ եթե կար ազգային փոքրամասնության ու համայնքի հետ կապված էր, շուտ մի քանի ուղղություններ կան։ Կարող են լինել բժշկական, ճարտարագիտական, հիմա երբ որ ես նայում եմ կամ երբեմն տեղեկանում եմ, սկսած Բրյուսովի անվան օտար լեզուների լեզվաբանական համալսարանից, վերջացած մանկավարժական համալսարան եւ այլն տարբեր մասնագիտությամբ երիտասարդներ ունենք, մնում է միայն մոտիվացվեն իրենք եւ մենք էլ մոտիվացնենք, որպեսզի իրանք դառնան մեր շարունակողը, որովհետեւ որևէ մեկը հավետ այս պաշտոններում չի լինելու եւ ես կցանկանամ, որ այդ տարբեր պաշտոններում անընդհատություններ լինի, որտեղ եղել է մի պահ, երբ որ ազգային փոքրամասնության ներկայացուցիչ պաշտոնատար անձինք շատ ուրեմն քիչ են եղել։ Իրավունքների սահմանափակման առումով էլ ասեմ, ինչպես եզդիական, այնպես էլ հայկական ընտանիքներում էլ կան, որտեղ որ կախված դրանից, թե մենք սահմանափակում ինչ ենք դիտարկում։ Առնվազն հաշվի առնելով, որ ընտանիքը հասարակության հիմքն է, միշտ ընտանիքը այդ իրավունքների ծավալները չպիտի խարխլեն այդ ընտանիքի կայունության, խաղաղության, որտեղ ընտանիքում խաղաղությունը, խաղաղ լինելը, չգիտեմ, ընտանիքի փոխադարձ միմյանց նկատմամբ հարգանքը ինքը բարձրացնում է ցանկացած նման ընտանիքի որպես օրինակելի լինելու մակարդակը, իսկ ինչ վերաբերվում է սահմանափակումներին նորից անդրադառնալով, կարծում եմ դեռ կան որոշ դեպքեր, որոշ իրողություններ, դրա համար քիչ առաջ ասեցի, իհարկե չի հանդիպել ինձ դատական գործ, որ ազգային փոքրամասնության ներկայացուցիչների ընտանեկան բռնության գործերն են, իսկ դա չի նշանակում, որ բռնություն չկա։ Որևէ կոչ չի օգնելու, եթե ընտանիքում ու հասարակության մեջ ընկալումը չփոխվի։ Այո, մեր աղջիկների ու կանանց պարագայում կրթությանը խրախուսելու առաջին ջատագովը պիտի լինեն այդ ընտանիքի ծնողները, որքան էլ հիմա ասենք, կոչ անենք, որպեսզի մեր երիտասարդները, աղջիկները սովորեն, բայց եթե դրան հնարավորություն ծնողները չեն տալու, միևնույն է դրանք մնալու են, այսպես ասած, հռչակագրային, ունենալու են հռչակագրային բնույթ, դրա համար ավելի կոնկրետ կոչս կամ հորդորս մեր համայնքի ընտանիքի այսպես ծնողներին է վերաբերվում, որտեղ որ չպիտի խնայեն ու ափսոսան որևէ միջոց, եթե դա ու պիտի ուղղված լինի իրենց երեխաների առհասարակ կրթությանը, իսկ աղջիկների պարագայում առնվազն
Եվ առնվազն այդ միջնակարգ կրթության բարերը պիտի անխտիր բոլորը հաղթահարեն, իմ ամբողջ ասվածը ավելի հեռուն ու լավագույն նպատակներին է վերաբերվում, որ պիտի նպաստեն բարձրագույն ուսումնական հաստատություններում շատ ավելի սովորելու եւ ես ձեզ դրա հետ միաժամանակ վստահաբար ասեմ, վերջին տարիներին մենք ունեցել ենք բավականին մեծականակ թվով ուսանողներ, ուսանողուհիներ, որոնք սովորում են եւ այսօր շարունակում են նորից սովորել։ Վիճակը այնպես բան չի, անհուսալի չի, բայց լավ կլինի, որ մյուս երիտասարդ աղջիկները, ովքեր որ ներքուս ցանկություն ունեն, նրանց ընտանիքներում են որոշակի նպաստավոր պայմաններ ստեղծեն, հնարավորություն տան այդ աղջիկներին իրենք էլ իրենց ուսումը շարունակելու, որտեղ մեր մատաղ սերունդը, մեր երիտասարդները բավականին խելացի են, ընկալող են եւ կարող են ունենալ նոր հաջողություն։ Դատականից հայտարարում է փակված։